Hanun hor hior toi evok viser po ammen. Եվ երբ տեսնեք պաղծության ավերածությունը, այնտեղ որտեղ չպետք է լինել, իմանացեք, որ մեծ է և մոտ է վաղճանը. Որն է ավերածի պաղծությունը, որտեղ չպետք է լինել, կարծեմ, թե հավատքի շեղումն է, որտեղ այսօր շատ մեծ է հավատքի շեղում, ճշմարիտ ուղղափառ հավատք շատ քիչ է մնացել, և պաղծություն ու ավերածություն է ամենուրեք։ Անգամ սուրբ տաճարներն ու եկեղեցիներն են աղանդավորներով լցվել, և միայն ուղղափառ ճշմարիտ հավատքն է, որ մեզ կարաշնորթի դեպի հավիտենական արքայություն։ Եվ հա, երբ այս պաղծությունն ու ավերածությունը լինեն, այն ժամանակ կհասկանաք, որ մոտ է վաղճանը, և կփախչեք, ձեր տան կահկարասին կթողնեք, տանիքից չեք իջնի վերցնելու որևէ բան, այլ կփախչեք դեպի լեռները, բայց զգուշ եղեք, որ ձմեռ չլինի, աղոթեք, որ ձմեռ չլինի, որտև սառնությունը, հոգևոր անտարբերությունը դա ձմեռն է, որ խեղդում է մարդուն, որ սով կլինի, ոչ թե հացի սով կլինի, ոչ թե ցուրտ ու սառնամանակ կլինի, այլ մարդկանց հոգիները կսառչեն հավատքից, սերը կցամաքի, կվերանա, քաղց ու ծարավ կլինի Աստծո խոսքը լսելու, կուզենան Աստծո խոսքը լսել, բայց ճշմարիտ ուղղափառ խոսք չի լինի, որտեղ այնքան մոլորություններ կլինեն, որ մարդիկ չեն կարող հասկանալ, թե որն է ճշմարիտ խոսքը։ Ադիոջ այս խոսքերը խիստ կատարյալ ճշմարտություն են։ Մենք շատ զգուշ պետք է լինենք, որովհետև կլինեն նեղություններ ու դժվարություններ, որոնք երբևիցե չեն եղել, չեն էլ լինի այդ օրերին, բայց Աստված իր ընտրյալների համար կկարճեցնի այդ օրերը, որտև այդ նեղություններին ու դժվարություններին մարդկային բնությունը չի կարող դիմանալ, և Աստված կարճեցնում է այդ օրերը, նվազեցնում է նեղություններն ու դժվարությունները, որպեսզի ընտրյալները կարողանան դիմակայել։ Ընտրյալների համար, հավիտենական երկնքի արքայության ժառանգորդների համար է, որ Աստված այս աշխարհը պահում է, և անգամ այդ նեղությունները ու դժվարությունները կկարճեցվեն հենց ընտրյալների համար, որպեսզի նրանք դիմանան փորձությունների ու դուրս գան նեղություններից։ Այսպիսին է Աստվածային խորհուրդը, և այդ նեղությունների դժվարությունների մեջ նոր մոլորություններ կգան, կլինեն, ոմանք կելնեն, կասեն, թե ես եմ Քրիստոսը, եկեք իմ ետևից, սուտ Քրիստոսներ, սուտ մարգարեներ կլինեն ամենուրեք, ինչպես կան ամենուրեք, և կմոլորեցնեն շատերի, բայց դուք զգուշ եղեք, ամեն ինչ նախորոք ասացի ձեզ։ Դիոջ այս խոսքերը կատարյալ իրականություն են դարձել այսօր, և առավել ևս կդառնան, որտև սով սրացություն, ավերակ, կոտորած, պատերազմ, եկաշարժեր, և ամեն տեսակի տարերային շարժումներ են լինում այսօր, և Տերը միշտ ողորմած է իր ընտրյալների հանդեպ, անգամ պատերազմը իր ընտրյալների համար կրճատում է, որտև ծանր դաժան բան է պատերազմը, պետք է լինի պատերազմ, բայց երբ աղոթքով Տիրոջը դիմենք, ապա Աստված կրճատի այն,
մեզ դաս կտա, որպեսզի ուղղվենք, շտկվենք, որպեսզի Տիրոջն ապավինենք եւ խաղաղ ու բարեր ապրենք մեր կյանքը, բայց եթե մենք մոռանանք Տիրոջը, եթե մենք մոռանանք աղոթքը, Սուրբ խորհուրդները, եկեղեցու ճշմարիտ հավատքը, ապա ինչ որ ասվել է նախորդ Քրիստոսի կողմից, կկատարվի անպայման, կկատարվի։ Որովհետև մենք հեռացանք Աստծուց, Աստված էլ թույլ տվեց այս բղծությունն ու ավերածությունը, կոտորածը, պատերազմը, բայց նաև ողորմության դուռը չփակեց մեր հանդեպ։ Ինչպես ասաց, մարդու որդին երրորդ օրը պետք է հարություն առնի, բայց մեկ ու կես օր անցավ և հարություն առավ։ Կարծեմ, թե երեք կատարյալ օր չլրացան, երբ Քրիստոս հարյավ իմեռելոց, բայց երեք օրվա խորհուրդը կատարվեց, ուրբաթ խաչվեց, շաբաթ գերեզման դրվեց, կիրակի լուսադեմին հարություն առավ։ Կրճատեց մեր Տերը անգամ իր հարության ժամերը, որպեսզի առաքյալները շատ չտխրեն և շատ չտխմեն ցավերից ու նեղություններից։ Կկրճատի մեր Տերը նեղության ու դժվարության օրերը, որպեսզի ընտրյալները կարողանան դիմակայել այդ նեղություններին ու դժվարություններին։ Եվ մեր Տերը լրացնում է և ասում. Ահա ամեն ինչ ես ձեզ ասացի նախորոք, որպես երբ կատարվի, հիշեք, որ ես ձեզ ասել եմ ամեն ինչ։ Ուստի մեզ մնում է հավատարիմ մնալ Տիրոջ խոսքերին, ապրել ավետարանի պատգամների համաձայն, փախչել այս աշխարհի բղծություններից, տեսնել ավետարանի խոսքերի իրականացումը, բայց երբեք չմարգարեանալ իբրև թե այսինչ ժամին Քրիստոս կգա, որտև կգան սուտ Քրիստոսներ, սուտ մարգարեներ, կմոլորեցնեն ինչպես այսօր կան և մոլորեցնում են մարդկանց, գուշակում են Քրիստոսի գալուստը և իրենք մոլորված մոլորեցնում են ուրիշներին։ Իսկ մենք գիտենք, որ օրը և ժամը մեզ հայտնի չէ, և օրը ժամը միշտ պետք է հայտնի լինի մեզ, և մենք արթուն ու զգաստ լինենք, որտև միշտ մենք պետք է սպասենք Քրիստոսին, ոչ թե կոնկրետ օր և ժամով, այլ ամեն օր և ամեն ժամ պետք է սպասենք Տիրոջ Գալստյանը։ Եվ Աստված ամեն օր և ամեն ժամ կայցելի մեզ,